Ադրադառնանք այսպես քիչալ զանգեստյան ջազի շրջանի հանրությունների կողմից այսպես այդ պատմությունը բացվեց, որ դիտարկում են նաև երրորդ կողմի ներգրավվածությունը այսպես կոչված միջանցքի վերահսկման, հա, դարձու պահնորդական ծառայությունների մասին խոսվեց եւ այլն, դա ինչի նշանակում, երբ որ Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում այդ տարածքի վերահսկողությունը փոխարենը վստահեն ԱԱՑ-ի ստորաբաժանումների սահմանապահերին կամ հայկական զինվաճառներին դիմել ինչ-որ երրորդ աստկածերի կազմակերպություն, որը կարող է իրականում օրինակ թղթական կազմակերպություն։ Ես լավ հասկանում եմ ինչն է դրա պատճառը, ինձ թվում է մեր քաղաքացիներն են հասկանում, որ թուրքերը չեն համաձայնվում միայն ու միայն հայկական վերահսկողությանը այդ կոմունիկացիաներին, որը Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է դերևս 20 թվականի նոյեմբերի այդ 9-ի ուլտիմատիվ այդ բանը կապիտուլացիվ մեր վրա ուլտիմատիվ ձևով փաթաթված պայմանագրի շրջանակներում կոմունիկացիաների բացելում այդ ձևին թուրքերը համաձայն չեն, Երևակայի ճնշումներ կա եւ Հայաստանի Հանրապետության ղեկավարությունը չցանկանալով ունենալ այտենց ոչ հուսալի ռուսական գարանտիաները, ոնց որ ունեցել է Արցախի Հանրապետությունը, չէ՞ որ զինվորական զորախումբը այդտեղ զինված ա եղել եւ իր թվականակով Արցախի պաշտպանության ուժերին չի զիջել։ То есть հույս դնել ռուսական ինչ որ բանի վրա, որը քաղաքական իր եսիմիշ դրդապատճառներից ելնելով կարող է հայ հարսով լավություն անի թուրք պերսային, դա այնքան էլ ճիշտ չի։ Երևակայի դրանով ղեկավարվելով Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է նաև outsource անել արտաքին ղեկավարման ոչ թե ուսումնասիրման, մոնիտորինգին եւ դիտարկմանը, այլ նաև կառավարմանը հանձնի այդ կոմունիկացիաները, բայց դա չի նշանակում, որ մեր սուվերեն իշխանությունը այդտեղ դժում է։ Այ ոնց որ արտաքին ոչ թե պետությանը կամ պետական կառույցին, այլ ինչ որ ֆիրմաների տրամադրվելա մեր թոշակառուների գումարների կարծեմ 1/3-ը թե 2/3-ը, որ տնորինում են outsource-ը արվել կարծեմ շվեյցարական եւ եսվինիշ ֆիրմայի։ Իհարկե դա անվտանգության հարցը մի քիչ ավելի նուրբ է, պիտի հանձնվի այն կարգի ֆիրմայի, որը գոնե որոշակի անվտանգության ֆունկցիաներ կարողանալու է կատարի, բայց դա չի նշանակում, որ այդ կոմունիկացիաների կողքը, անմիջապես կողքը, չպետք է լինեն հայկական զորախմբեր, որոնք անհրաժեշտության դեպքում, ասենք, նետվեն թե հայ սահմանապահին օգնության, թե օտար ազգի կամ թեկուս հայերից բաղկացած, բայց օտար ֆիրմայի պահնորդական, ասենք, ծառայության աշխատողներին, իրենք աշխատող են, ծառայող չեն, այդ աշխատողներին օգնությամբ։ Հետո գիտեք ինչ կա, ես չեմ կարծում, որ մենք ի վիճակի չենք լինելու շատ արագ իրենց կարգի հրավիրենք։ Ուղղակի պետք է այդ պայմանագրի մեջ կետեր լինի, որ ԱԱՑ-ն իրանց գլխին խփելու իրավունք ունի, ԱԱՑ-ն իրանց փփզացնելու իրավունք ունի, ԱԱՑ-ն իրանց ձերբակալելու ոչ մի արտատերիտորիալ եսիմինչ բաներ չպետք ունենան, դիվանագիտական անձեռնամեխելիություն չպետք ունենան այդ աշխատողները, շարքայինից միջև ղեկավար։ Այ ես օրինակ այնքան էլ կողմնակից չեմ, որ այն մտքին, որ այն դիտորդները, որ հիմա Եվրոպայից եւ Կանադայից բան են անում, ուսումնասիրում են հայ-թուրքական սահմանը, որ իրանք դիվանագիտական անձեռնամխելիություն ունեն, դա այնքան էլ լավ բան չի։ Բայց ամենայն դեպս ինչ արել են, երևի ինչ-որ պատճառ են ունեցել, ես չեմ ուսումնասիրել այդ պատճառները, երևի ճիշտ է, երևի, բայց ես այդպես չէի անում։ Հա, նույն ձևով հանգարց ու հանգարց այդ ֆիրմայի ղեկավարությանը մանավանդ, որտեղ մարդ ես, շատ փողից ավել, շատ ավելի շատ փողն է, շատ ավելի շատ փողից ավել, բանա, հսկայական փողն է, հսկայական փողից ավել շատ մեծ հսկայական փողն է։ Դուս կարող է ինքը խոսքի իրանց top manager-ը 1 միլիոն աշխատավարձ ստանում եվրոյով,
իրան 10 միլիոն առաջարկեն, ինքը ինչ որ բանի վրա աշխփակի, որը որ ես փորձանարար հետևանք ունենա։ ԱԱՑ-ն Հայաստանի ցանկացած ճամանի հատվածում պետք է գերիշխող ուժը լինի։ Անկամ այնտեղ, որտեղ բանակն է կանգնած, ԱԱՑ-ն պիտի լինի գերիշխող ուժ ցանկացած բանը զինադատարի ոչ պատերազմական գործողությունների դեպքում սահմանը հսկելու գլխավոր ուժը պետք է լինի։ Անկամ այնտեղ, որտեղ զինվորական պոստեր են, ԱԱՑ-ն պիտի գա, տենա, ասի, ախպեր, ես խի խրամատս տես չեք փորել։ Ես ձեզ ֆակտիշտի օուտսորս եմ արել սահմանի պահպանությունը, որտեղ այնտեղ իմ դիմաց սահմանապահ չի, զորքն է։ Ես խի ստե խրամատ չեք արել, այ թամբալանասումներ։ Ես խի խրամատը վերևից ծածկած չի։ Այդ դրել է չեք ծածկել, որ փախնեք ու սահմանը հետ քաշվի։ Սահմանի անխախտելիության գլխավոր բանը պատասխանատուն ԱԱՑ-ն է, գոնե հայկական օրենքներով։ Ինքը պետք է իշխի բանակի վրա էլ, այդ սահմանի այդ անխախտելիության արձում, օրինակ, տեղում ես չեմ լսել, որ պատժվեն են մարդիկ, ով հիմարաբար խաբնվել են եւ թողել են թուրքերը առաջ քաշեն։ Ես չեմ լսել, որ ասենք Ջերմուկում պատժվեն են մարդիկ, ովքեր որ սառնասարը, որը որ սահմանի վրա չէր, այլ սահմանից դեպի Էսիան էր, որ թուրքերը վերցրեցին անգամ այդ վարված սարը, վերցրեցին եւ 10 քանի կիլոմետր հեռավորության փոխարեն այս պահին Ջերմուկից 4 կիլոմետր հեռավորության վրա են։ Հասկանում եք, դրա համար պատասխանատվություն պետք է կրեն, ու պրիտոմ պիտի կրեն ԱԱՑ-ի գործառույթներից ելնելով ԱԱՑ-ն պիտի այդ քրեական գործերը կազմի, եւ ինչի՞ չէ պատժի նաեւ մեծ զինվորականներին, դիրքերը թողած դիրքի ավակի, դիրքերը թողած առանց հրամանի շարքայինի, պատասխանատվություն պետք է լինի, որտեւ եթե պատասխանատվություն չլինի, ուղղակի ասենք, «Ա, այսքան դասալիք է եղել»։ Ու բայց նաև պետությունը իր վերադրված գործառույթներն էլ պետք է անի, ոչ թե ան պաշտոնողներով նույն շարքայինին, պահանջկոտ շարքայինը դժամուդիմաց մենակով։ Մեն մենակով շարքայինը գրեթե չի լինում, եթե լինում է զոտ ընդրապաճառով, որ հրամանատարը զոհվեց, կամ ասենք ինչ-ինչ վիճակով, ասենք տարվավ թիկունք, մնացած դեպքում շարքայինը մենակ չի լինում։ Շարքայինը մենակ կլինի այն դեպքում, եթե ինքը սնայպեր է, հերո աշխատող զենք ունի ձեռը եւ աշխատում է որպես ազատ որսորդ։ Միայն ու միայն այդ ժամանակա շարքայինը, որ հրամանատար անմիջապես իր կողքը չի ունենում։ Դա սուտ է։ Այն որ ասում են հրամանատարներ չկային, բան սուտ է, կառավարելությունը իհարկե պաշտպանության բանակը կորցրել էր զորքերի վրա իր հարավային հատվածում, ես նկատի ունեմ ջրականում եւ վարանդայում եւ հետագայում նաեւ Հադրութի ուղղության վրա վերականգնվեց միայն ու միայն, ասենք, Մարտունու, ասենք, այդ բնակավայրերի տարածքում, բայց դա չի նշանակում, որ որևէ միտեղ շարքային զինվոր եղել է առանց հրամանատարի։ Եթե հրամանատարը կարար իր կողքը կլիներ, սերժանտական դասընթացներ անցած սերժանտ, նույնիսկ իր չափ բանակում ծառայած, կամ կրծեր կա, կամ ավակ սպա, առանց հրամանատար շարքայինը գրեթե բանակում գործառույթներ չի կատարում, չկա տենց բան, եւ ինքը եթե եղել է, տարական բան ձեզ ասեմ, դիրքում զովում է, ասենք, դասակի հրամանատար լեյտենանտ, ու տենց դեպ կարամ շատ կոնկրետ ասեմ, եւ ասենք դիրքի երկու սերժանտներից մեկը դառնում է դասակի հրամանատար, հետո այն մի այդ հրամանատար սերժանտը, ասենք, վիրավորվում է, իրան մի կերպ եվակու ասնում է, եւ այդ դիրքը անգամ անձնակազմի կեսից ավելին կորցնելով, զոված, վիրավորված եւ փախածի տեսքով, այդ տղաները միջև վերջ կանգնեցին։ Եվ երբ որ իմ ընկերը հարցրեց, բախիկ միջև վերջ կանել, ասում է, բայց մենք հո հիմար չենք, ելնենք պաշտպանված խրամատներից բաց դաշտում տիրի նման, ասենք, գնդակահար էին։ Ինչը հաշվի չեն առել մեր ղափանի զինվորականները, որոնք որ 20-ից ավել պոստ են լքել եւ հետ քաշվել, կարելի ասել փախել, շատ հաճախ անդրավարտիկները չհակած կամ հակած զինվորականները, 22 թվականի
զինվորականները կապ չունի ինքը ոնց է հավաքագրվում մեր քաղաքացիները պիտի հասկանան եթե ինքը հավաքագրվել է ինչ որ հասարակական կազմակերպության կողմից դա լինի ոմա դա լինի երկրապա դա լինի չգիտեմ ցանկացած հասարակական կազմակերպության կողմից երբ որ դու զենք ես ստանում եւ ստորագրում ես դու դադարում ես այդ գործառույթները կատարելիս լինել այդ հասարակական կազմակերպության անդամը պրակտիկ փորձը շատ հաճախ երկրապաների կամ ուրիշ բանը հասարակական կազմակերպությունների պրակտիկ փորձը շատ հաճախ շարքային կամ սերժանտական կոչում ունեցող կամավորական հրամանատարների շատ ավելի բարձր է ճաշված ոգին էտել հետը քան զինվորական ծառայության մեջ գտնված լեյտենանտից միջև ասենք գեներալի կոսինուս շատ հաճախ օրինակ պաշտպանության նախարարությունը կամ գլխավոր շտաբը 23 թվականին մեր կազմակերպած ուրեմն հավաքներին ուրիշ մինուս չեր քթել սախ դրական էր ու այդ դրականի մակարդակին միջև հիմա ինքը փորձում է չի կարում գա հասնի ես արդեն մի տարի է եւ տասնյակ զորահավաքներ անցկացրել 25 օրի ասենք չի կարում գա հասնի բայց մեկը մեր վրա մինուս քթավ ձեր մոտ սպայական պաշտոններ են զբաղացնում շարքայինն ու սերժանտները մարդիկ մարտական փորձ ունեն մարդկային ասենք խմբեր են ղեկավարել եւ ղեկավարել են հաճախ ավելի լավ քան ռազմական ակադեմիաներում ավարտած ակադեմիական եսիմինչ կրթություններ ստացած տազիկներից կդրած ասենք աստղերը ուսերին դրած են այս ծանրությունը որ ուսերը կախվում է այդ մարդկանցից ավելի լավ զինվորական գործը կարում են կիրառեն բայց իրանք չլինեն հրամանատար, բա ով լինի։ Ձեր խնդիրն է, պարոնայք, ասենք, չինովնիկներ, ռազմական, ասենք, բյուրոկրատներ, այդ մարդկանց համապատասխան կոչումներ տան։ Ձեր գործն է, պատերազմին պատրաստվելը օզով փոչով չի լինում, նաև ռազմական փորձ ունեցող հրամանատարական շնորհք ցուցաբերած շարքայիններին եւ սերժանտներին կոչում տալ։ Եթե դու դա չես գիտակցում, Ձեր տեղը չի այդ ռազմական նախարարությունը հերացեք, թող այդ գործից հասկացող մարդիկ գան։